Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Որ երկրներից կարելի է ռազմաքաղաքական օգնություն ստանալ մեր երկրի համար։ Հիշում եք նախորդ սլայդի մեր պատասխանները եւ այսպես դա 4 շրջափուլի պատկեր է ներկայացված։ Եվ մենք տեսնում ենք, որ Ֆրանսիան նշել է 46%-ը, Ռուսաստան նշել է 21.9%, Իրան նշել է 15.9%, ԱՄՆ 13.7% և Հնդկաստան 23.2%։ 4.9%-ը նշել է Չինաստան։ Մենք տեսնում ենք այդ կախված ամսից ամիս, թե ինչպեսի փոփոխություններ են մեր մոտ այս ցուցիչներ կապած, նաև ասենք մենք փետրվում ենք, եթե ուշադրություն դարձնենք Ֆրանսիայի կտրվածքով, արդեն ունեինք աճ հունվար ամսին 36.2% էր, 19.6-ից աճել էր, դա կապված էր այդ քննարկումների խնդիրը, հա, որ հանդիպում են և քննարկում են, 46% են գրացել հիմա, որովհետև փետրվարին արդեն իսկ ունեցանք որոշակի համաձայնագրեր և ունեցանք նաև որոշակի առաքումներ, հա, այդ տեխնիկայի, ռադարների և այլ միջոցների։ Ասենք առաջ, փետրվարի 20-ին Արցախյան շարժման 36-ամյակն էր, սակայն Հայաստանի իշխանությունները ոչ մի միջոցառում չկազմակերպեցին այդ կապակցությամբ։ Ըստ ձեզ, դա ճիշտ որոշում էր, թե ոչ։ Միանշանակ այո նշել է 17.1%-ը, ավելի շուտ այո նշել է 12.7%-ը, ավելի շուտ ոչ նշել է 15.3%-ը և միանշանակ ոչ նշել է 45.2%-ը։ Տեսնում ենք, որ շուրջ ևս 58%-ը ասում է, որ դա սխալ որոշում էր, և այս հարցի հեղինակն է Թևան Պողոսյանը, Հայաստանի Հանրապետության ԱԺ նախկին պատգամավոր։ Եվ Եվրոխորհրդարանը շուտով կքննարկի Հայաստանի հետ վիզայի ռեժիմի ազատականացման մասին բանաձևը։ Եթե Եվրոմիությունը պայման դնի դուրս գալ ՀԱՊԿ-ից և ԵԱՏՄ-ից, և միայն այդ դեպքում Հայաստանը ստանա ԵՄ-ի հետ վիզային ռեժիմի ազատականացում, ընդունելի է արդյոք, որ Հայաստանը այս գինը վճարի Եվրամիության հետ ավելի դյուրին վիզային ռեժիմի համար։ 23.5%-ը կարծում որ միանշանակ ընդունելի է, ավելի շուտ ընդունելի է 19%-ի համար, ավելի շուտ ընդունելի չի 15.9%-ի համար, և ընդհանրապես ընդունելի չի 32.9%-ի համար։ Դժվարացել է այս հարցին պատասխանել 8.6%-ը, այս հարցի հեղինակը ևս մեր գործընկեր Բենյամին Մաթևոսյանն է, քաղաքագետ։